հարևանությամբ Հանրապետության հրապարակում տեղի է ունենալու մեր եզրափակիչ հավաքը Քաղաքացիական պայմանագիր կուսակցության, բայց էական եմ համարում, որ այդ հավաքը դառնա քաղաքացու, Հայաստանի Հանրապետության քաղաքացու պետությանը և խաղաղությանը տեր լինելու արձանագրում և հայտարարագրում։ Այնտեղ իհարկե կհնչեն ելույթներ բեմից, ես էլ ելույթ կունենամ, կնվագեմ նույնիսկ դրոն շոու կլինի, բայց այն ինչ որ լինելու է բեմի վրա և բեմից, այ այսօր բացարձակապես կարևոր չի։ Այսօր կարևոր է, թե ինչ է լինելու հրապարակում, թե ով է լինելու հրապարակում։ Իսկ հրապարակում պետք է լինի այն մեկ մարդը, այն մեկ մարդը, որը գալիս է ոչ թե ինձ կամ ՔՊ-ին կամ երաժշտություն կամ լսելու կամ դրոն շոու նայելու, այլ գալիս է Հանրապետության հրապարակ, կանգնում է հրապարակում և իր այնտեղ կանգնելը հռչակագիրն է այն բանի, գալիս է և ասում է. ես տեր եմ պետությանը, ես տեր եմ անկախությանը, ես տեր եմ ապագային, ես տեր եմ խաղաղությանը։ Այնպես որ այսօր ժամը 20:00-ին ոչ մի րոպե շուտ և ոչ մի րոպե ուշ սկսվելու է այդ հավաքը, որտեղ Հայաստանի Հանրապետության այդ մեկ քաղաքացին, այդ մեկ մարդը ասելու է. ես տեր եմ պետությանը, ես տեր եմ անկախությանը, ես տեր եմ ապագային և ապագան հիմա է, այստեղ է, այսօր է, և ես տեր եմ խաղաղությանը։ Փառք նահատակներին և կեցցե Հայաստանի Հանրապետությունը, կեցցե Հայաստանի Հանրապետությունը, կեցցե Հայաստանի Հանրապետությունը, կեցցե Հայաստանի Հանրապետությունը։ Շնորհակալ եմ ձեզ։ Նիկոլ վարչապետ! Նիկոլ վարչապետ!